Բարև ձեզ Arm Comedy-ին վերադառնում է, բայց այս անգամ բոլորովին նոր հաղորդավարներով ձեզ հետ է իմ քայլը, ոչ առանցքային պատգամավոր Մանուկ Սրբունցը եւ իհարկե նախկին ռեժիմների լիազոր համակարգող Առաքել Բուբենցը, որը կարող է 1-2 անգամ կաշառք-մաշառք այստեղից ընդեղից կպցրել, բայց երգիրը պահել է։ Ինձ նամիկա տանողը մտքինս է։ Բացի դրանից, այս ամեն ինչ տեղ ունեցավ ձեր 30 տարվա թալանի հետևանքներ։ Այս ամեն ինչը ձեր կառավարության սորոսականների արդյունքներ։ Կոռուպցիոներ։ Սորոս։ Մի խոսքով հասկացաք, ինչ որ sense հատուկ թողարկումով ենք սկսում 2021-ը, դրա համար like, subscribe, share, Telegram-ում բաժանորդագրվեք, YouTube-ում բաժանորդագրվեք ու մնացեք մեզ հետ։ Սորոս։ Դու նկատեցիր մենք ինչ տոքսիկ առնականություն ենք տարածում ես մեր խոսակցությամբ։ Նրանք երեխեք են նայում հաղորդում։ Չէ, նկատի ունեմ, որ շատ սեքսիստական է գնում մեր զրույցը։ Ապեր հոր քուրս սա նայում։ Բայց բանը փոխվել է նկատել եք։ Որ մեկն ասեմ։ Okay, հանում եմ իր տեխնատությունը։ Բայց մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանը հո ես ինչ որ տերից չի եկել, ինքը Նիկոլ Փաշինյանը դարձել մեր հետ շփվելով Եվ այսպես երկրում կա միայն մեկ հարց, բա ով եթե ոչ Նիկոլը։ Եվ այսօր մենք փորձելու ենք պատասխանել այդ հարցին ու դե որ չասեն, որ մենակ քներն են որոշում, ինձ օգնելու է իմ քայլը պատգամավոր Մանուկ Սրբունցը։ Ոչ առանցքային պատգամավոր էլի Առաքել ջան։ Իսկ ինչ ես դա շեշտում, ուղղակի այդպես։ Դից ինձ կարծիքը առանձնապես չեն լսել խմբակցությունում կամ կուսակցությունում կամ առհասարակ մեր տանը։ Դու ուսապարկերից ես։ Հա։ Ես չեմ ասում։ Դա ասում է ԿՊ մամուլի հետ կապերի համակարգման պետը։ Եթե Սոֆիա Հովսեփյանը երբևէ ասի, որ ինքը ռեյտինգային ընտրակարգով է ընտրվել ու որ դա իրեն բարոյական իրավունք է տալիս դուրս գալ խմբակցությունից, որին մարդիկ տվել են իրենց առաջնային ձայնը, պարզ հայերենով փորձենք բացատրել, որ եթե իր հետ նույն ընտրատարածքում, նույն քվեաթերթիկի վրա գրված լիներ Նիկոլի ու Սապարկ, ինքը վստահաբար մեկ հորիզոնական ցածր տեղ կզբաղեցներ։ Այսինքն ԿՊ փաստացի խոսնակը բնութագրում է իմ քայլի պատգամավորին Նիկոլի ուսապարկի չափ չեղած։ Հա, իսկ դուք անիմաստ կոճակ սեղմող եք ձեր հանրապետականով, կառավարությունը ինչ բերում էր սուսպուս դակում ուղարկում եք այդ չէիք։ Okay, դուք հիմա ինչն եք ուրիշ ձև անում։ Okay, մեկ։ Բա տրնդային թրաշտուրա Սրբունց։ Նոր Հայաստանում ատելությունը տեղ չունի։ Մենք պետք է սատկացնենք այդ ատելությունը ու այդ ատելության դիակի վրա կառուցենք երջանկությամբ եւ սիրով լցված մի հատ նոր գեղեցիկ երկիր։ Կարող չես ուզում, որ մարդիկ ճանաչեն, որ խմբակցության պատգամավորն ես։ Ոչ առանցքային պատգամավոր, էլի չմոռանանք այդ փաստը, ու չմոռանանք, որ 30 տարի անընդմեջ մեջ լափել, գողացել, թալանել, փոշիացրել ու կեղեքել եք այս երկիրը, թե տես չի։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, այսօր մենք պատասխանելու ենք ով եթե ոչ Նիկոլը հարցին, լիքը տեխնացուներ կան, եկեք քննարկենք սկսելով ամենակարգին տեխնացուից։ Տիգրան Ավինյան։ Ես առաջին ասացի։ Բայց Okay։ տեղի ունեցածը դավաճանության, անգրագիտության, ստի եւ կեղծիքի հետևանքներ են։ Դա փոքր մարդու մեծ վրեժներ հայ ժողովրդից, Արցախից, Հայաստանից։ Մեր երկրում այսօր անիշխանություն է եւ պետական կառավարման ճգնաժամ, իսկ հասարակության տրամադրությունները կառավարվում եւ ուղղորդվում են սոցիալական ցանցերից, դիդավորյալ կազմակերպված արհեստական օրակարգերով։ Այ ձեր սաղ ֆեյքերն է սորի բերել։ Նա նորմալ տեխնացուն է, փորձառու է։ Նախքին տարիների ընթացքում պաշտոններ է զբաղեցրել, ծանոթ է այդ ամեն ինչը համակ։ Պաշտպանության նախարար է եղել ի վերջո։ Ու հանձնելա Գետաշենը։ Գետաշենի վաղ ինքը պրեն նախարար չէր։ Հա, ուրեմն դավադիր ձևով է հանձնել Գետաշենը, ոչ չանցավ ձեր Վազգեն Մանուկյանը, մեր Տիգրան Ավինյանը, ինչ վատ տեխնացու է։ Ինչ որ sense կոռուպցիոն սկանդալներում չկա։ Պրիատնի, նորմալ տղա, ակնոցը որ հանում ես կոպիա հովո Ռաֆոյի մեջի Ռաֆոնը։ Պապանձվեց հա լեզուդ, որովհետև ասեմ ինչի պապանձվեց, որովհետև Տիգրանը նոր է։ Անփորձ Հների հետ թաթախված չի եղել։ Շրջապատ չունի, ընկերություն չունի։ Կոռուպցիայում չկա։ Սորոսական իմ բարեկամ։ Այստեղ կա լրիվ այլ կարծիք։ Ապա իմ կոռուպցիոներ բարեկամ։ Տիգրան Ավինյանի ուղիղ հրամանով սա էլ թուղթը Հանրապետության փողոցի վրա գտնվող նախկին ՊՊԾ տարածքը, որը գնահատվել է
Նիկոլ Փաշինյանի կառավարության կողմից 871 միլիոն դրամ վաճառվել է Տիգրան Ավինյանի նամակի հիման վրա ուղիղ աճուրդով Տիգրան Ավինյանի ընկերոջը 10 անգամ ավելի քիչ գումարով։ Լսում եմ արդարացումներդ։ Բավական այդքան բան գիտեր, նախկինների ժամանակ ինչի՞ չէր խոսում, հմ։ Այդ նամակները Ավինյանի ստորաբրգությամբ են, արի չշեղվենք, հա, բայց ինքը ստորագրել է, որ Գուցե, բայց ազդարարողը նախկինների վաղ չէր խոսում։ Ահա, բայց անգամ ձեր Լենանազարյանի ամուսինը, որ իր ուժերով ընդունել է կադաստրի պետ, դրան դեմ էր, ասում էր՝ «Նիետ»։ Հա, բայց Սերժի վախտին չի մի հատ տես վիդեո չարեց։ $2 միլիոն վարիա գնացել մեր բյուջեից ու ոչ ոք չի վիճարկում այդ փաստաթղթերը, այլ գնում են։ Հա, բայց լավ, օքեյ, Ավինյանը անցանք։ Ուրեմն Միքայել Մինասյան Նախկինների հետ կապեր ունի։ Ես ուրիշ տարբերակ ունեմ։ Kanye West-ը համ հայտարարել է, որ ուզում է դառնալ նախագահ, համ մեր երկրի հողն ու ջուրը մոր կաթի չափ սիրում է։ Չիմացար։ Այս անգամ ամեն ինչ շատ լուրջ է։ Քարդաշյանը եւ Ուեսթը որոշել են ամուսնալուծվել։ Քենիան Քիմից բաժանվում, այսինքն Հայաստանի հետ կապը կորցնում են։ Քենիա չէ՞լի, Kanye-ը։ Դե արդեն ինչ տարբերություն։ Էդ էլ ես ճիշտ ասում, լավ, մի հատ տեխնացու ունեմ, նույնիսկ դուք դեմ չեք կլինի Ռուբեն Վարդանյան, ոնց է։ Լսի, վատ չի, բայց ինքը ուզում, հա։ Ինչու՞ պետք է չուզի։ Դե զանգի տնանք։ Алло, Рубен Вартанян, это Манук Сырпунц, не ключевой депутат из фракции «Мой шаг». Не хотите? Но я же еще не сказал, что. О, совсем не хотите? Аса старые тоже не против. Черные тоже не против. Նախկինովիչի тоже. Դրեց։ Ես ընդունում եմ քո Ռուբեն Վարդանը ու քվաշում եմ, պետք է որ դուք էլ առանձնապես դեմ չլինեք։ Ռեկորդային կարճ ժամկետում կարողացան մշակել մի պատվաստանյութ, որը հնարավոր է արդեն առաջիկա ամիսներին հանդես գա որպես կորոնավիրուսի դեմ հիմնական բժշկական միջոց։ Մոդեռնայի հիմնադիրն ու սեփականատերը Նուբ Արաֆյանն է։ Կարող ենք շատ արագ պատրաստել։ Այ առաջին խելացի բանը, որ ասեցիր իմ կոռուպցիոներ բարեկամ։ Խնդրեմ իմ հորոսական ընկեր։ Դա պասի զանգում եմ։ Mr. Afayan, hello, this is Manuk Sirpun. Tell him hi. I see. Ասում եմ 7 միլիարդ մարդուն փրկեմ կորոնավիրուսից, թե ձեզ ճգնաժամից։ Մեզ ինչ 7 միլիարդ մարդ ու Save us and then we will save coronavirus պինցետով ու տնական արաղով։ Դրեց։ Լավ, Բուբենս, դու նկատեցիր մենք ինչ տոքսիկ առնականություն ենք տարածում ես մեր խոսակցությամբ։ Նրանք երեխեք են նայում հաղորդում։ Չէ, նկատի ունեմ, որ շատ սեքսիստական է գնում մեր զրույցը։ Ապեր հորքուրս է նայում ես հաղորդում։ Այդ նկատի չունեմ, ասում եմ, մեր սաղ տեխնացուները մինչև հիմա տղամարդիկ են։ Արի առաջին կին վարչապետն ընտրենք։ Եթե ասել ես Անո Հակոբյանը, այս ուսապարկը ես կվերցնեմ։ Okay, լավ, իրան նկատի չունեի Լենա Նազարյան։ Ես կարծում եմ ազգային համաձայնության կառավարությունը արդեն ձևավորվել է անցած ընտրությունների արդյունքով։ Բայց բանը փոխվել է թե նկատել եք երկրում։ Դուք չունեք ել են վստահությունը ինչ ունեիք այն ժամանակ։ Ինչպես ենք դա իմանում։ Ինչպես կարող ենք դա իմանալ։ Ես տեսնում եմ, որ կան տագնապներ, հիասթափություններ։ Մեղադրանքներ։ Եվ մեղադրանքներ, այո։ Եվ կորցրած տարածքներ եւ հսկայական զոհեր։ Այո, եւ ոչ մեկ չի ասում, որ կառավարող ուժը ունի պատասխանատվություն։ Որ մեկն ասեմ։ Okay, հանում եմ իր տեխնատությունը, ուղղակիով մնաց։ Լավ, մի փոքր առաջարկել ես անեմ, այս մեկը գուցե քո սրտով լինի, ճիշտ է կառավարման փորձ չունի, բայց կարա հավեսով ոգեշնչի։ Հա Չենք կարա։ Ես շատ կուզեի, բայց չենք կարա։ Ինչի։ Դե կստացի որ հները Սերժին առաջարկեցին, մենք էլ համաձայնվեցինք։ Ինչ տարբերակ ասենք չուզեցիք, դե դու մի բան մի հատ անուն տու, որը նորմալ կլինի։ Ինչ Գիտեմ, անբիծ, անթերի, անմեղ տեխնացու, որին ողջ հայ ժողովուրդը համարյա բոլորը, թողնենք մի մասին մի կողմ, համարյա բոլորը սիրում են։ Արտաշ Ասատրյան։ Մյուս Why are you troubled? And why do thoughts arise in your hearts? Դե
տղա է սարարկի, հա։ Նախ ուզում եմ ասել, որ շատ հարգում եմ, հրաշալի ընտանիքից է, բան չունեմ ասելու, ու իրոք ոչ մի մութ գործերում երբեք չի եղել։ Այս ասելու է, բայց հեսա ասելու է, բայց։ Բայց Ասի չի ասելու է, բայց։ ապեր դե հրյա է, իմ հրյա ղեկավարի Հայաստանն է, ընկեր ջան, կներեք, ուղղակի մի քիչ իջեցնենք այդ նշաձողը այդ վերևներից, մի հատ շատ աշխարհիկ Էդմոն Մարուկյան օրինակ, համ ընդդիմադիր է, համ երիտասարդ է, համ ժամանակին կարողացավ ցույց արագի մեջ Եվրոպամետից մի օրում դառնա ռուսամետ, ինչ ված ճկուն տեխնացու է։ Դե ռայոնից է, համ էլ նկար կա, որտեղ Սերժ Սարգսյանի հետ հանդիպել է այդպես մի 7 տարի առաջ, որտեղ չի ընդունի դա։ Հոյդան, համ 5 ուսակցությունա փորձառու է, համ էլ պրոֆեսիոնալ, լիքը պրոֆեսիոնալ կան դեռ։ Դե նա իրանք շատ են, չէ, իրանք շատ են, ժողովուրդը սիմա որ մի հոգի լինի, լավ չամիջավ, բայց մի հոգի։ Մի քիչ շատ են, համ էլ պրոֆեսիոնալ, մի քիչ պատրաստ չի ժողովուրդը պրոֆեսիոնալի, ով կարելի է։ Ո, բանը Տիգրան մեծը։ Վատ չի, բայց դիկտատորական ջիղ ունի իր մեջ, հասկանում եք, միապետական պահ կա, ժողովրդավար չի։ Այն փոքր տեղն էլ անհաջող է, փախավ Պարսկաստան են բանին, համ էլ հա, փոքր տեղն թռավ։ Լավ, ինչ անենք, ում ընտրենք։ Օ, փորձարարական պլազմա սինթեզի գլխավոր փորձագետը։ Դանիել Ուայնիսյանը, այո, բոլորին ինադու։ Ոնց որ գտանք միասնական տեխնացուին, ով որ ղեկավարի ոչ թե առաջին, ոչ թե երկրորդ, ոչ թե երրորդ հանրապետությունը, այլ վերջին հանրապետություն։ Եզրափակիչը, այո, մնացեք մեզ հետ։ Դե այսպես շարունակում է հաղորդումը ձեզ հետ Մանուկ Սրբունցը եւ Առաքել Բուբենցը հներից, իդեպ հին ջան, ձեր հին նոր տարին շնորհավոր։ Եվ այսպես, մեր սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Վլադիմիր Պուտինը Մոսկվայում հանդիպեցին 4 ժամ։ Հանդիպման արդյունքում հայկական կողմը ցավով փաստեց, որ գեյների հարցում առաջընթաց չկա, ինչը բոլորս հասկանում ենք, որ ամենակարևոր եւ ամենացավոտ հարցն էր մեր օրակարգում։ Ուստեղ է սևերը Facebook-ներում սկսեցին ասել, որ դե հայկական կողմի համար վատ է անցել, բայց դատելով թե քանի անգամ Փաշինյանը Պուտինին շնորհակալություն ասեց այդ հանդիպման համար, գուցե ինչ-որ դրական բաներ են տեղ եղել։ Դրական կողմերը ըստ հայկական կողմի։ Должен сказать, что то заявление, которое мы сегодня подписали, действительно очень важен. И не скрою, реализация договоренностей этого заявления может просто изменить экономический образ и облик нашего региона. Այո, ստորագրվել է փաստաթուղթ կոմունիկացիաների բացման մասին։ Իրականում դրական բաներ շատ կան ու մենք իմ քայլականները գրում ենք, որ Սյունիքն ենք պահել նոր ստորագրած փաստաթղթով, ինչպես նաև Վայոց ձորը, ելի մի շարք մարզեր ենք պահել, բայց դրա մասին չեք խոսում։ Շիրակն էլ է մնում մեզ, քիչ մարդ գիտի։ Ոչ է, դրական իհարկե շատ է, նաև քրիստոնեությունը պահպանվեց որպես պետական կրոն, հայոց լեզուն կմնա լայն շրջանառության մեջ ամբողջ Հայաստանի մնացած տարածքում։ Ու լիքը բաներ։ Դու ինչի՞ չես գալիս իմ քայլին, չես այդ նախկիններից կպել։ И экономические новшества могут привести еще и к более надежным гарантиям безопасности. И мы, конечно же, готовы работать конструктивно. Ահա, ելի դրական բան։ Իհարկե տարօրինակ էր մի քիչ որ վերջում չհնչեց, որ վերջնականությունը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար եւ Արցախի ժողովրդի համար, բայց դե էլ ինչ որտեղ դրական նորություններ, ու եկեք մի փոքր մեր ներքին քաղաքականություններ չմոռանանք։ Այո, չնայած Փաշինյանի արտաքին քաղաքականության հաջողություններին, իմ քայլ խմբակցությունից շարունակում են դուրս գալ մարդիկ, որոնց դուր չի գալիս իմ քայլ խմբակցությունը։ Կարող էր թվալ դա նորմալ է, սակայն իմ քայլից դուրս չեկած падգամավորները, այսինքն ես հիշեցեցինք այդ դուրս եկողներին, որ ժողովուրդը ոչ մի падգամավորի ձայն չի տվել, այլ տվել է միայն Փաշինյանն, ու ինձ չի ընտրել ժողովուրդը։ Նախ արտահայտվեց այսպես կոչված Ռուբեն Ռուբինյանը։ Ինչի այսպես կոչված։ Դե հիմա այդ մարդը այդպես է կոչվում։ Իմ քայլը խմբակցությունը հայտնի իրադարձություններից հետո լքել են հետևյալ անձինք, որոնք падգամավորական մանդատ են ստացել իմ քայլը դաշինքին քվեարկած քաղաքացիների քվեի հիմքով։ Պիտի առնվազն բացատրեն, թե ում եւ ինչ մանդատով են շարունակում լինել падգամավոր։ Հայտնի իրադարձությունից հետո կարող է նկատի իմ քայլի կողմից երկիրը փուրը տալը։
Ինչ կա դրա մեջ, ինչա թե երկիրը փուրը տվինք, հիմա պետք է դուրս գանք իմ քայլից։ Չէ, այդ մանդատը ստացել են կուսակցության անունով, Փաշինյանի անունով։ Ինչևէ, այդ կոչին, ինչպես արդեն նշել ենք, միացել է նաև իմ քայլի քաղաքացիական պայմանագրի կուսակցության մամլո մարդը։ Եթե իր հետ նույն ընտրատարածքում, նույն քվեաթերթիկի վրա գրված լիներ Նիկոլի ուսապարկ, ինքը վստահաբար մեկ հորիզոնական ցածր տեղ կզբաղեցներ։ Հա ինչ, շատ որակյալ լուսապարկեր են լինում։ Ալեքսանյան ջան, տենց բաները տենց ակնհայտ չեն ասում։ Բոլորն էլ գիտեն, որ Նիկոլի ուսապարկը իմ քայլի բոլոր падգամավորներից բարձր ռեյտինգ ուներ, բայց սենց ափաշքերա չի կարելի ասել։ Ափաշքերան թուրքերեն է, լավ թուրքերեն է։ Ափաշքարորեն չի կարելի ասել, որ իմ քայլականները ուսապարկի нման անշունչ առարկայից քիչ արժեք ունեն։ Это некрасиво։ Некрасиво ռուսերեն է։ Ռուսերեն դեմ բան ունես։ Нет, извините, нет, конечно, իսկ բուն հերացողները ինչ են ասում։ Այն վերաբերմունք, այն գործողություններն ու գործունեությունը, որում չափազանց թերացումներ կար, բնականաբար իշխանության կողմից եւ այն, այսպես ասած, ոչ լուրջ վերաբերմունք գործողությունների արագ կազմակերպման եւ կատարման հարցում հանգեցրեցին վերջնարդյունքում իմ որոշմանը։ Ինչ թերացումներ, ինչա թե իմ քայլը ձախողեց երկիրը, միանգամից պետքա դուրս գա խմբակցությունից, դրականը տեսեք, Փաշինյանը պահպանեց կրոնը եւ Wi-Fi-ը ամբողջ Հայաստանի տարածքում, 4G, հեսա կարող է 5-ել։ Մոտստաբանության որ շուտ հեգնում ես, հա։ Լավ, շատ դառն է ստացվում դրական թեմաներից։ Այդ ընթացքում Հայաստանի նախագահը հերիք չի գոյություն ունի, հերիք չի ախտարեց կորոնավիրուսը, շնորհավորում ենք համել նոր ստարտափ նախաձեռնել։ Ինչ ստարտափ։ Սարգսյանը խոսում է պատերազմից հետո նոր պետության կառուցման ձեռնարկի մասին, որը պայմանականորեն անվանում է 4-րդ հանրապետություն։ Նկատում է 2018 թվականի իշխանափոխությունը կարող էր նոր փուլի սկիզբ դառնալ, սակայն այն դարձավ նախորդ փուլի վերջը, առանց առաջարկելու նոր գաղափարախոսություն։ Նախագահը առաջարկում է կառուցել 4-րդ հանրապետությունը, ճիշտ է, դեռ չի հստակեցնում որ երկրում է այն կառուցելու, բայց շատ հավես բան կարա լինի։ Ու նորից կոչանում կառավարության հրաժարականը, չնայած այդ ընթացքում ինչքան փաստաթուղթ բերում ենք ստորագրում է, բայց պահանջ։ Դա կոչվում է multitasking։ Մի ձեռքով քննադատում ես, իսկ մյուս դմբրած մի փոքր ավելի ձախով ստորագրում ես ամեն ինչ։ Սպասենք մինչև Արմեն Սարգսյանը մամուլից իմանա ինչ առաջարկի մասին է մտածում Փաշինյանը։ Էլ ինչ դրական բան կա։ Դե բանը ՄՔՎՀ աչանենք։ Հա? Մի քանի վարքյան Հովիկ Աղազարյան։ Եթե ասեք չլիներ Նիկոլ Փաշինյանը եւ իր վարկանիշը, ապա միգուցե եւ մեզանից շատերը չհայտնվենք խորհրդարանում, բայց նաեւ ձեր համեստ ծառանը։ Իսկ ում ապետ խորհրդարանը առանց մեր խոնար ծառայի։ Մենք էլ խմբակցությունում ուղղակի գժվում ենք իր համար։ Ինձ թվում է Փաշինյանի կյանքի ամենամեծ առաքելությունը հենց Աղազարյանին արժե բերելն էր, իսկ չեք գնահատում։ Չէ, երկրորդ առաքելությունը, առաջի առաքելությունը դա Մարկյանց դեմքին ժպիտ չպրոպորելն էր, հետո նոր, որը անհնարին կլիներ, եթե չլիներ Աղազարյանը ազգային ժողովի, ինչ մտածել է վարչապետը, չեք հասկանում։ Լավ, Աղազարյանը նաև նշեց, որ կյանքը բումերանգի զամբյուղ է։ Բայց մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանը ես ինչ-որ տեղից չի եկել, ինքը Նիկոլ Փաշինյանը դարձել մեր հետ շփվելով։ Այդտենց Աղազարյանի հետ մի քիչ շփվում ես ու դառնում ես Նիկոլ Փաշինյան։ Այդ ահագին բան է բացատրում իդեպ։ Ինչ-որ վատ իմաստով ես ասում, չեմ հասկանում։ Լավ, հերիքա, կարճ կապենք, մնացեք մեզ հետ։ Եվ արդեն գիտեք ում հետ է պետք շփվել, որպեսզի դառնաք գերագույն հրամանատար։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում դիտեք օրվա վիդեոբոցը։ Մեր վերովա վիդեոբոցը, թե ձեր վերովա։ Միշտ ձեր վերովա։ Չգիտեմ, նու կոնկրետ ժողովուրդը ինչ կմտածի, բայց կոնկրետ չեմ կարող էլի ասեմ ոնց կստացվի, հուսանանք որ լավ կլինի էլի։ Նու հույսով ապրում ենք։ Չնայած որ Նիկոլի կողմից եմ էլի։ Դու տենց ոբշի վատ տղա չէր, որ ճիշտ կողմնորոշվի ժամանակին։ Հիմա կարա իմ քայլից ելնեիր։ Չեմ Խոմեջ ես դա տեսնում եմ։ Հələ մի հատ հակի, խնդրում եմ։ Դե էլ դու ուզում ես։ Էսի վերցրու։ Ինչ sense մի բան։ Վերջի շտրիխ խազվում, հələ մի հատ էս բռնի։ Ահա։ Արա կարա էր էլի ներ մեր մոտից, ինչի՞ չեկար։ Start a spread. Fancy gloves though. Where's all of my kid, the baby? So there's never a tracer at my boot, but I've been on a sidewalk
One Saturday morning, don't you know?